Իսրայելյան Սելֆլայ ընկերությունը բջջային հեռախոսների համար նախատեսված նոր պատյան է արտադրել, որը պարունակում է նաև փոքր դրոն։ Բջջային հեռախոսի հավելվածի միջոցով կարող եք կառավարել այս փոքր դրոնը և ստանալ ձեր նախընտրած լուսանեկարը տարբեր բարձրություններից և անկյուններից։ Նախագծի հեղինակ Հագայ Քլեյնի խոսքերով դրոնը զում ֆունկցիայի շնորհիվ լուսանեկարում է այնպես, ինչպես ֆոտոխցիկը։ 8 մեգապիքսել տեսախցիկի հնարավորությունները թույլ են տալիս կատարել լիարժեք HD որակի ձայնագրություններ 30 կադր վայրկյանում հաճախականությամբ։ Հագեի խոսքերով 9 մմ հաստությամբ այս պատյանը միշտ քեզ հետ է և հարմարեցված է տարբեր չափսերի բջջային հեռախոսների համար։ Պատյանը կհայտնվի շուկայում տարեվերջին և կարժենը 140 ամն դոլար։